Abuşimega Bidiallas եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Bari, Luys։ Bari Luys-ներ այսօր կիրք մգացերքս ադոր մասին պիտի խոսենք եւ իր հեղինակին հետ հարցազրույց ունենանք, բայց ատկի առաջ ասեմ, որ ցեզի երեկվա այդ անշնորհ տղամարդը, որ զանգարեց եւ անշնորհություն հրավ, իր հերախոսին նորեն զանգեցի, խումբը հայաստանցի լավ դիրեկտներից էին նստած եւ դարյունակը գիտեք ինչ է, վախ իրենց մեջ այդպիսին էր, որ եւ որ խոսում եմ, ասում եմ ինչ եք ուզում անենք, մեկը մյուսին վրան են դում, ներողություն են խնդրում, հետո վերջը մեկ անգամ են ետ կթավնան Վարդան Մամիկոնյանի, այսինքն նման մեկը, որ բարսիկը սփռած իջած ուղած, ինչ որ գսեն, հետո ետ դարօրինակ դքիդություն մը գաս մեր ասկի մեջը։ Ինչ որ է հերախոսը համարը ցեզի հայտարարեցի եւ Facebook-ի էջից վրան դրած եմ եւ բավական մարդիկ կարծեմ զանգարած են եւ իրենց բախարագած են եւ ես ժամանակ եւ որ նեղված եմ Բարձրապես պիտի զանգարեմ իրենց եւ եսա հայոյեմ, քանի որ հայոյանքը դարձած է մեր ասկի չափանիշը։ Իսկ մեկ հատ հիմար դիգիմը պատկամ թողած է, ասելով որ դուք որ խոսում եք հայերեն լեզուն մակրոլա շատ գեղդոտ բարեր եք օգտագործում։ Ես կյանքումս գեղդոտ բար չեմ կորզած ծրագրից մեջ, բարձրապես միան թե ջիվ բարը կամ ջիվեր բարը։ Եվ նրանք երբեք վատ իմաստ չեն ունեցած։ Ուրեմն սիրելի նորեն դեկետ գին Խնդրում եմ ցեզի ավելի ուշադիր եղեք ձեր խոսքերի մեջ եւ իհարկե նրա հերախոսը համարը չի գրծա իդ իրեն զանգարել եւ իրեն բախարագել, այլ բարձրապես հիմա կսեմ, քանի որ նա չեմ կե ինչ պատճառով հիմա նսած ինձի գտիդե։ Գիտեք դարօրինակ է մեր ասկի հիվանդություններից մեկը, որ եթե չեք սիրում, ինչու գտիդեք։ Ինչ որ է։ Աշխավով բավարարվենք ծրագրի վերջավորության ես իմ գարձիկներս տոնեմ միթայնեմ։ Ուրեմն սեներ, եթե գիշեք մի քանի տարի առաջ մի քիրք մգար, որ անուններ language as a fingerprint, լեզուն իբր մատնահետք։ Հեղինակը Վահան Սետյանն է, որ հյուրս է այսօր, բարի ես եկած Վահան, ինչպես ես։ Լավ։ Իսկ այսօր այս քիրքը կգոչվի Armenian Origins of Basque, ուրեմն բասկերի հայկական ծագումը եւ լեզվա գիտության գոմեն կներկայացնի։ Վահան այսօր հայերեն թե անգլերեն պիտի խոսենք։ Ինչպես ուզում ես։ Անգլերեն ասենք։ Անգլերեն, հայերեն պիտի խառնենք իրարու։ Նախ եւ առաջ կշանավորեմ ծեր երկրորդ քիրք։ Այսինքն երրորդ քիրքն է գազեմ, չէ՞։ Երրորդ, այո։ Երրորդ։ Եվ սկսենք why did you initiate the idea of the Armenian origins of Basque? Well, it's the book itself is based on the monumental work of Vahan Sargsyan that passed away a few years ago. And unfortunately, I found out about him after he passed away. And the more I dug into his past and what he did, I realized that he had enormous exposure to all the academia around the world. He was very well liked and supported by the Spanish and Basque historical societies and their governments. Most of the stuff was published by them. And then after he passed away, I realized that it all fizzled away, especially after they did the memory speech of him. And then after that, it kind of fizzled. So I said, there's something there. I have to resurrect his work. And once I do that, to dedicate this to him and his family, to let them know that there's somebody out there that is looking out for the guy. And I don't want his research to just fade away because there is nobody else to resurrect it. Ուրեմն սեներ, ուրեմն ինչպես որ հայտարարեց, այս քիրքի հիմնական առաջին ուսումնասիրությունը բարոն ներողություն Վահան Սարգսյանի, որ ծնած է 1954-ին եւ մահացած է 2011-ին։ Եվ քանի որ այս դարօրինակ ուսումնասիրությունները մեր ասկի չի հետաքրքրեր
եւ արդեն մորցված գա, բայց շատ կարևոր ուսումնասիրություն մնե մեր Վահանսետյանը որոշած է որ ասիգա հայտնաբեր է, մեջտեղ բեր է եւ ավելի առաջ տանի, քանի ինչպես որ գիտեք, մենք մի անտե ունենք մեկ Աստված, անա մեզի չպատկանիր, բայց կհետևին իրեն, իսկ նրանք ովքեր կհետևին այդ բոլոր քաղաքներում, որ հայկականը երկրակունթի ամենահինն է, իհարկե, քանի որ մեր այսօրվա գազագերբությունները ամենածախված մարդկանց ղեկավարության տակ են, չեն հետաքրքրել ասենք բանը եւ կգարձեն որ պիտի վերանա։ Իսկ Վասիկ Վահանի ուսումնասիրությունը իր մտահոգությունը այն էր որ այս բարոն Վահան Սարգսյանի ուսումնասիրությունը պետք է կոյադևե եւ պետք է բացահայտվի։ What was the most interesting finding that you came up with after reading Mr. Sarkisian's research? Well, the approach to understand somebody's work who is as big as Vahan Sarkisian was is to look at different things that he did and where it was published and who were the individuals and the organizations that accepted his work and how they used it. Well, first of all, I needed to do a lot of data mining, and especially his articles are all over Spanish and Basque government websites, but they are in their archives, so you really have to dig deep and go out there. And also, you have to go into Spanish websites because most of the articles written about him and for him are in Spanish, so that needed to be translated for the audience and for myself. And after doing that, I had a chance to speak with his daughter, and she gave me a lot of feedback and some pictures and articles. And once I realized that I have enough material, I decided to examine them. And I realized that combined of what he said and also research that was published after his death, he was actually right. His perspectives are supported, not only, let's say, from linguistic standpoint, but the migration of individuals and farmers from Near East Armenian highlands all the way to Europe, and even the research, DNA research that was done recently, that it says they have demystified the mystery of Basque, because they always say it's a mystery. It's a mystery language, it's a mystery country, they don't know where they're from. And they like the idea that they are independent, nobody knows where they're from. However, they are connected to the Armenian highlands genetically, and of course to the Armenian language. The Georgians try to link their language to them, but I also provide evidence that it is anachronistic, and they do not relate at all compared to the Armenian itself. And then, I mean, if you find more than 50 or 100 words that not only sound the same but mean the same thing, then it is statistically significant enough to consider it to be a serious thing. And I write about why we should consider that as well. And especially that Armenia and the Basque country is so far away from each other. Yeah. And recently, a few years ago, there was some research about the origins of the European people, and they came out with research and found out that the Basque were the first inhabitants of the European continent. Yeah. And it's so interesting that the Basque have connections with the Armenians. Yeah. The difference between Mr. Sarkisian's research and what you found after that, can you elaborate on that? Sure. Well, if you look at him as an enormous, I mean, he was a scientist, he was a translator, he knew more than five languages. He was honorary member of Basque and Spanish historical societies. And when you look at his research and what I found after he passed away, most of the DNA and genetic evidence and more of linguistic examinations that you can do even on your own. I mean, you can look at their words and how they have morphed into what they are today. And also at the same time, if you listen to their language, you don't see that as developed as you think it would sound.
So you realize that the Armenian language is the foundation that is based on, and then layer upon layer it has been absorbed. I mean, if you even let's say the geographical area and the cities and the rivers and so forth are named after some of the Armenian Arax, rivers. Arax is there, Garun is there. So and they mean the same thing, Arax River too, and Araler and Aralar, but at the same time, I actually went to his research to see whether he was right. In other words, I had to check to see if the cities were there, and of course they were there. And his research was based on previous researchers in the 19th century, in the 16th century, in the 17th century. So it's not like he came out of the blue and said, listen, we got to look at this. No, he actually resurfaced the previous researchers who have come up with the same thing. And he approached in a very scientific way to realize that's the case. And I have all these references in there that puts an additional accent on why he was right and why we should take him very seriously and why the world academia should come together to examine this extraordinary link. We should not look at the oceans that part these two different regions, because you have to consider prehistory, we have to consider prehistoric navigation. Yeah, well, one of the things I have read about the Basque is that their forefather is Haitor, and Haitor in Armenians mean the grandchild of an Armenian. Yes. Is that something right? Yes, they do have a legend, and I speak why the legend is based on Haitor itself. Why is it means Armenian grandson. However, they do have a legend, and the legend goes that there was this farmer who used to have his sheep and go out there and sometimes just to walk around in the summertime and cross the river. And this is an actual Basque folk tale. So he goes to a river during summertime around August, and then he realizes that the river is much, much higher than it usually is. It should be the other way around. And then he's wondering how he's going to cross that with the herd of sheep that he has. And then all of a sudden he sees this mythical creature, a very beautiful woman that looks like a mermaid, and she is combing her long hair with a golden comb. And so the lady says, if you can predict the name of the child that I'm going to give birth to, then I'll create you a bridge and you can pass it. If not, then I'm going to flood your village. So he decided to think of what his father used to tell him. He said, Haitor. And then at a sudden, she created the bridge, and then he passes. Oh. So it does have connotations of fundamental value. I mean, let's consider the folktale aside. Yeah. But the golden comb, the Haitor and his ancestors, what the father used to tell him, that does connect. And the thing is, once we take the folktale, add that with the linguistic evidences and the genetic evidences, and now that they're linked to the farmers of the Near East and Armenian highlands, it clinches. Perfect. Սերներ, ուրեմն այս եկող ներողություն, եկող ուրբաթ փետրվարի 16-ին ապրիլ քրադամ մեջի երեկոյան ժամը 7-ին դեղի կունենա այս քիրքի շնորհանդեսը կամ քիրքի ներկայացումը Armenian Origins of Basque եւ Վահանը այդտեղ բիդելա ներկայացնելու համար այս քիրքը արևելական ցանցությունը յետ կվերաթանանք եւ քիչ մի եւս կշարունակենք իհարկե անգլերենով կգադարենք որ քանի նպատակ կա ոչ թե քանի որ մենք կսիրենք անգլերեն խոսել ինչպես հայաստանցիները Հայաստանի մեջ օրինակի համար խումբ բարին ասում են team նախագահի թիմը այցելեց Աբուշի մեկը բիդելաս որ Հայաստանի մեջ չկարողանաս ասել խումբ եւ ասես թիմը արևդրական ցանցումներ Luys Kitchen Emporium խանութ-սրահն առաջարկում է նրբաճաշակ, սպասքի եւ բարձրորակ խոհանոցային պարագաների լայն ընտրանի, շքեղ եւ ժամանակակից սպասքի հավաքածուներ, նրբակերտ գավաթներ, ծաղկամաններ, սկուտեղներ, ինչպես նաեւ առաջատար ապրանքանիշերի կաթսաներ, թավաներ եւ կենցաղային այլ իրեր։ Ուրույն եւ խորհրդանշական նվեր եք փնտրում։ Խնդիր չէ, այստեղ կարող եք գտնել նաեւ ձեռագործ հայկական հուշանվերների լայն տեսականի։ Գեղեցիկ եւ որակյալ սպասքը ցանկացած խոհանոցի եւ տան զարդն է։ Համեցեք Luys Kitchen Emporium եւ ընդգծեք ձեր տան ոճն ու ինքնատիպությունը։
Աննախադեպ առաջարկ Ալեն Գուին Chevrolet-ից սկսեք 2018 թվականը ձեռք բերելով նոր Chevrolet մակնիշի մեքենաներ բացառիկ ցածր գնով։ Chevy Cruze $98, Chevy Trax $168, Chevy Equinox $198, Chevy Colorado $198, Chevy Volt $278, Chevy Traverse $298։ Շտապ եք օգտվել 2017-ի ամենազիլ զեղչերից։ Chevrolet, find new roads. Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Եվ այսպես, աշխարհահռչակ Salad Master ընկերությունը վերջապես որոշեց արտադրել ամենաբարձր որակի մետաղից պատրաստված աշխարհում եզակի սրճը։ Այն կունենա անժամկետ երաշխիք, իսկ սուրճ պատրաստելիս երբևէ օտար համեր արդեն իսկ չեք զգա։ Երկար մշակումների արդյունքում ստացված էրգոնոմիկ դիզայն, հարմար եւ տարողունակ։ Դիմավորեք սրճեպ Salad Master-ից։ Հիմա արդեն վայելեք սուրճը այնպես, ինչպիսին այն պետք է լինի։ Սիրով Eating Right ընկերություն։ Սեներ այս որ դուք ցանցումներուն գնայեք որ երթակ այս գազམ་ագերբություններուն կողմեն արևդուր անեք որ իրենք շարունակեն ցանցումներ են քանի որ աստուծո գամքով չէ այլ բարձրապես տրամի գամքով է ամեն ինչի կոյադևելը եւ դուք շատ լավ գիտեք ձեր կյանքի մեջ այդպեսին է բայց եւ որ հերադեսիլի կգավձեմ քիչ մդարբեր կմնացեք ես քիրքի մեջ գնայի եւ տեսա որ հատված մգա Արիզոնա անունի մասին եւ գիտեմ որ Վահան ինքը Գաբրի Արիզոնա նահանգի մեջը եւ հետաքրքրական է որ փնիկ արիզոնացիներով չէ փնիկ ամերիկացիներուն է դա այդ հնդիկներուն է դա ոչ թե Էժիայի հնդիկներուն ամերիկայի հնդիկներուն դա բավական կորզունեություն մգա իրարու հետ եւ բավական համեմատություններ կա հայկականի եւ իրենց միջեւ ադոր մասին մի խոսենք հիմա Vahan, I see there is a section in the book where you talk about the term Arizona and how it's an original Armenian word. Yeah. How can you elaborate on that? Well, the Vahan Sarkisian also alluded to that, and he wanted to express how it should be looked at by the people based on the etymology of the word itself. And what I did was I took that word and I approached the Arizona Historical Society, and we decided to talk and try to examine whether that word itself has been examined. And they had none, as opposed to what others would have within the university that have examined that. So I went through different professors, different institutions that try to see what they have. And some say it's Native American in origin, but however, there were historians who said it was Basque origin. So I decided to see how it is connected to Basque first, and then whether there is an Armenian to it. The interesting thing is this: it is Basque in origin, but it's not completely Basque. It is in conjunction with Armenian as well, because it's composed of two words, Harich and Ona. Harich, both in Basque and in Armenian, means an oak, a type of an oak. Ona means a good place, so it's a place of good oak. Oh. And we're not the first one to say that it is coming from Basque when it comes to Harich Ona, but nobody ever knew that there is an Armenian tie to it as well. So if Basque have come to Arizona, let's say 300, 400, 500 years ago to name that place, that means that they're indirectly bringing an ancient Armenian word through their language to be implemented there. So as you can see, we do have to be aware of the Armenian language because, granted, they are great historians, but if they don't know what they should know about
another tangent. They will never include that in their conclusions, which means that the conclusion is incomplete. Yeah. It's so interesting that I always fight with Armenians about them not knowing Armenian, and especially in the Republic of Armenia today, utilizing all these Latin and English words to replace the Armenian. Russian, and I say it is systematically destroying the whole culture, and people argue with me that I know nothing and they know everything, especially Armenians in Armenia, they know all the perfect Armenian words, but today by them utilizing the word team instead of hump or intonația, adaptația, basically they are the destroyers of this culture. Yeah. And if nobody knows about the origins of the word Arizona in Armenian, so there we go, as idiots as Armenians are today, unfortunately I have to say this, don't be afraid of the truth. It is actually, we are actually destroying ourselves. Yeah. Now you are doing research finding this Armenian language and how it ties to so many other cultures who have thrived and became much stronger than where we are right now. In my opinion today the Armenian language it's in lowest denominator, it's not creating anything, and we are so proud of our ancestors that they have something, and I think this proves that we need to take an action today in the Armenian language. Do you agree with me? Well, not only that, but to really take it seriously as far as what has been destroyed. Just to add something more to what you just said. If the Armenian language has given rise to all the other languages, and of course the Armenian language is the oldest language that has survived after the last ice age, so Hittite is no longer there. And the thing is, we do have that evidence, but we have the problem of trying to give this perspective to the general audience, because when you have the academia, in the mainstream academia, where they have a certain perspective, it's very difficult for a layman to say, you know what, you're more of an authority because you have a logical perspective. They rather say, you know, I'd rather be safe and just talk to a linguist who has all these different degrees. But the truth of the matter is, if you look at the logical and the reasonable links and the direct links that you can have with the Armenian language, and compare that to other languages that have risen thousands of years after the fact, then we really need to really stop and think whether we should continue in accepting what's in the mainstream academia versus what we see ourselves to be a more logical link. And that's the problem. And we have a big battle not between truth and falsehood, but choosing one opinion over the other. And it's so unfortunate that we as Armenians, we thrive to look like others and utilize other words. And throughout the history, we see the Parthian language, we see the Russian language, we see the Latin words coming into our existence and taking over. And now it brings you into a situation, what was first, the chicken or the egg? Right. Because sometimes we might say that the Armenian language that we're talking right now is not Armenian. Therefore, we have copied from others. But in fact, when you go further back in history, you see that no, others have copied from us. That's right. And I know in your first book, I mean, it's your second book, Language as a Fingerprint, you give so many examples there. Like we say, lesir, and in English it says listen. It's the same meaning. That's right. We feel lesir, or is in Armenian, but listen is in English, and which came first? Would you like to elaborate on that? Well, let's look at from a logical perspective. If you have a timeline of all the languages that have evolved, and of course English is based on Latin, Greek, and French, and then you have Armenian. If you look at the timeline, you can see that Armenian is much, much older. Because, why? Because we have found Armenian words in Sumerian language, right? Even if it comes from the Sumerian to Armenian, which is the same. Well, yeah, I mean, they were just neighbors. And some people say they were the same people. But at the same time, I mean, you go back in time. So if you have Sumer as within the Armenian language within Sumer, as how many they are, whether if you find 1 or 10 or 15, and more have been found. So if you actually look at that, now
imagine you saying that the Armenian came after English or after Latin. There are a lot of English words that we use that if you listen to it, the Armenian will come out. You just have to be very, very diligent. Well, I see you have a chart in your second book, Yeah. Language as a Fingerprint, where it goes back to 8,000 years, Yeah. and you see how all other languages have come after the Armenian. Right. So do you think that right now, because there's always this tendency, especially in Armenia, saying that this word that we're using is an international word, yet we have the Armenian word for it, we choose not to use that one. I mean, it is a Soviet mentality, internationalism. Yeah. And if it's used internationally, then we have to adopt that one. Where do you see the Armenian language going with this, with the trend that it is right now in? Well, again, I think that the willingness and especially the promotion that you really should look at these languages and compare them on a serious note is a good idea and a good step for us to really re-examine our language. In other words, the more respect we have on the language and its value and its contributive aspects of other languages, I think the more respect we'll have to preserve the language as much as we can. You can look at the Armenian language as like a dinosaur that is actually still is living. Yeah. So imagine the bombardment of all these years and different cultures and the way they morphed it into their own perspective. Because, you know, we have, let's say, for example, the letter, you know, ts or ch. Many languages cannot pronounce that. It, yeah. So what makes us think that all the Armenian languages, the words that we have in our language, hasn't morphed into something else? And now we're looking at it, I'm saying, listen, this is an Armenian word, it's just that you can't pronounce it that way. Why and you have pronounced it in a different way. And that's right. Now, see, the thing is, when you look at a dictionary, you have Latin and Greek most of the time. It's a very convenient stop, because that's how the academia has looked at it, because of the contributions of Greece, of Greek and Latin during those times. But once you find an older language that can directly tell you that's how you should sound, or that's the root, you have to completely disregard the other ones, because you have to go to the oldest one. If you look at logic and the use of logic into etymology, and use that, try it, and then open up a dictionary and say, okay, let's look at this word. And let's put all the languages on the line of historical chronological line. If you have a language that is older and can explain the root word of that, then you have to use that. Yeah. I think I always argue on my show about what Kirkor did in 301 by destroying all the Armenian manuscripts and all the knowledge that we had pre-Christian era. And today we are fuzzled into this. I don't call it knowledge, because it is only myths that we have right now about who we were, and then the finding of the Armenian alphabet 100 years after that, where by destroying what we had before, we destroyed the alphabet too. And today the language has thrived, yet it doesn't have a base. Do you think that today, like the Basque language is helping us to find ourselves? And all those older languages who existed parallel to the Armenian, where Armenians have destroyed their own selves, these other languages are helping us to find out who we are. Oh, definitely. Actually, you are very precise on your perspective, because actually we should be very glad that those languages exist, because we have no choice but to go to them to find ourselves. All right, Սերներ, մենք անգլերենով խոսեցանք, քանի որ եթե չհասկացաք, ծեր մեղքն է, իմ մեղքս չէ։ Բայց ամսուն 16-ին, ուրբաթ երեկոյան, իմիջիայից եմ ամսուն 14-ին ես սիրտիս երակները մեկը պիտի մտնան ասանք պայթեցնեն, Վալենտայնի օրը, քանի չեմ գեով որ մեկ ընկերուհիս սիրտս գրաված է, այդ օրը պիտի բացայդվի։ Բայց 2 օր հետո ես աներկա կգտնվեմ ուրբաթ երեկոյան Ապրիլ քրադունը, որ կգտնվի Broadway եւ Jackson-ի խաչմերուկին, 415 East Broadway, երեկոյան պիտի ներկայացվի այս գիրքը, իհարկե, այս նույնիսկ գիրքն է, որ բավական դեղեցություն կա մեջը լեզվի մասին, գրնակ այդտեղեն քնել, գումար վճարել, գիտեմ,
Ցեր Աստված ամենը ցերի գուտա աղոթքով գուտա, բայց երբ որ տրամ գվճարեք եւ ասկիդիկները կսկսիկ ընդունել, ցեր Աստվածն ա գործվի։ Ինչ որ է, ադիգա իմ սեփական գարձիկն էր եւ ոյ մեկը չի գնալ ինձ ասել իրավունք չունեմ այդպես գարձելու։ Եղավ սեներ, ներկա գտնվեցեք Վահան, շատ շնորհակալություն որ եկար, այս հագիրտ ժամանակի մեջ գերցանք խոսին։ Գիտեմ որ ավելի մանրամասն մի անդրադառնաս բասկերու եւ հայերու մասին։ Այո, ամսի 16-ին։ Անգլերեն միտխոսից եւ հայերեն միտխոսից ադեր։ Անգլերեն, որովհետեւ տարբեր համալսարաններ ուզում են վիդեոհոլովակը։ Ուրեմն անոնք որ անգլերեն չեն գիտե գնան ներկա գտնվին մեկ իրենց բացատրի։ Շատ շնորհակալություն։ Սեներ արևդրական զանացումները ամիջապես յետ կվերադառնամ եւ կսկսեմ ես իմ ծրագիրը ցեզի հետ ուրդեղ ըստ այդ հիմար գնգամ որ պատկա մեր թողած ինձի որ ես շատ անգիրտ բարեր կխոսիմ եւ եթե ես կվարաչարգեմ որ մարդիկ հայերեն մաքուր խոսին պետք է ես առաջ խոսիմ մաքուր ջիվերուս գիտեք ինչու ջիվերը հայերեն չէ այլ բարձրապես արդայդության ցևն է I don't care բարը գիտեք չէ նույն հոմանիշը նե որ ես ջիվերուս իսկ այժմ արևդրական զանցումներ Բարի Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ եւ բանիմաց։ Խաչ Law Group ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը եւ իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ եւ նվիրումով կհետևեն ձեր գործին եւ լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Bankruptcy, ավտովթարներ, կտակի եւ ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության եւ խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500 Salad Master 316 տիտանիում վիրաբուժական պողպատից միակ կաթսաները պատրաստված ԱՄՆ-ում հնարավորություն զերծ մնալու մետաղի եւ կերակրի միջև կայացած քիմիական փոխազդեցություններից յուրահատուկ ջերմակարգավորման միջոց որը թույլ է տալիս պատրաստել կերակուրը եռման ջերմաստիճանից ցածր հնարավորություն ընձեռելով պահպանելու բոլոր վիտամիններն ու միներալները Salad Master Ձեր ընտանիքը արժանի է լավագույնին։ The Stage California Fusion Restaurant and Cafe այցելեք ձեր հաճելի ժամանցի եւ գալի կառույցների համար, ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոհանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաեւ բացօթյա պատիոն, կենթանի երաժշտության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոհարարների հատնտիր նմուշները։ thestagecafe.com կայքից ծանոթացեք ներկա եւ գալիք միջոցառումներին ու համերգային ծրագրերին։ The Stage Fusion Restaurant Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ եւ համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչելի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777 Glendale Football Club, Կալիֆոռնիայի ֆեդերացիայի կողմից արտոնագրված ֆուտբոլային ակումբը Glendale-ում։ Glendale FC-ն հայտարարում է ընդունելություն։ Կարող են դիմել 3-ից 16 տարեկան տղաներ եւ աղջիկներ։ Մարզումները անցկացվում են Glendale High School, Hoover High School դպրոցների եւ Pacific Community կենտրոնի մարզադաշտերում։ 8 տարեկանից բարձր երեխաները մասնակցում են Հարավային Կալիֆոռնիայի պատանեկան լավագույն լիգայի խաղերին եւ այլ հեղինակավոր մրցաշարերին։ Բոլոր մարզիչները արտոնագրված են US Soccer-ի կողմից։ Շտապեք գրանցվել 81395-9738 Սեներ ահավասիկ ես հիմա մինագսեմ ցեզ հետ պիտ խոսիմ ուրեմն երեք գիշեք որ հիվանդանոցեն ելած է եւ ծրագիրը սրի այսօր քիչ ավելի հանգիստ եմ եւ ամսուն 14-ին մեր ասկին համար շատ կարեւոր օր է Սուրբ Վալենտինի օրը գիտեք ադես հայերը այդպես կսեն նոր հայերը ուրեմն Saint Valentine-ի օրը ես հիվանդանոց պիտելամ որ երակներս մեկադը բիդի Angioplast նրա հայերեն բառը չի գա, բայց վստահ եմ որ կարելի է ստեղծել հայկական բառը։ Հա, ոչ թե Հայաստանի գիտական ակադեմիայի որ մի անտետրամի համար անուն կստեղծեն, անոնց մեջ չէ, բայց ինչպես որ երեք օրինակ համար ցեզիսի չէ, ջեզվե բառը որ օգտագործում եք, բայց սրճե բառը կա, նայեցեք ինչ քեղեցիկ է։ Իսկ մյուս ավելի հիմար բառերը որ սովետական միության ժամանակ ստեղծված են անուն մորցեք։ Ուրեմն նայեցեք
Ամսու 14-ին ամեն մարդ պիտի տա Valentine-ի խնջույքի պիտի մասնակցի։ Ես Memorial եկեղեցի, այո, Memorial-ն է եկեղեցի բարի մոդիկ է, չէ։ Memorial հիվանդանոցի մեջ պիտի լամ, ժամը 5-ին հետո արդեն պատրաստ կլամ, նոր երագը արդեն մակրած կլան, լավ երագ կլա, եւ սենյակից մեջ կլամ, ուրդեղ ադեղ ընկերուներով գտնանք մենք Valentine դոնել։ Եղավ սեներ։ Եվ այսպեսով ծեր աղոթքներուն գարիք չեմ ունենար, քանի որ աղոթքը երկրակունթի ամենա ինչն է, չիպը սեմ ասանք, հայերեն նոր պարմն է, չիպ միջոցն է, ամենա արժան միջոցն է, որ մեգումը լավ պամը մաղթես։ Ուրեմն սեներ, հիմա ծեզի ասեմ, որ արդեն kinifest.com եղավ սեներ, հիմա նգարը գտեսնեք, քինի, ադվերը որ կրված է, GINIFEST.com երթակն է, այդեղ բոլոր դոմսակներու արժեքները տրված է գա տիկետ միքետ չէ, տիկետ եւ այդեղ որ գահարված եք կբացվի 4 տասարաններու դոմսերի էջերը, մեկ հատ ընդհանուր օրվա որ կրված է անգլերենով general admission եւ գա dinner եւ գա VIP, սահմանափակ քանակներ են ասոնք, հիմա գտնե ապահովեցեք 4 ամիս ժամանակ կա, բայց սեներ մի էսեք ինձի վերջին օրը բա մենք ուզում էինք կալ ինչ եղավ, իսկ նրանք ովքեր չեք կրնար համագարկիչով գադարել այդ ինչ որ պիտի գադարեք, զանգարեցեք ինձի եւ արդեն ծեր կսկսեմ ծեր տրամով ծեր դոմսակները ցեզի դալ եւ արնել թուղթերը ամեն ինչ անել եւ հունիսի 10-ը 2018-ին միասնապար բաժար գլանք որ հայկական քինին ոչ թե խոհանոցի մեջ մնա մեր եւ ուրախանանք, այլ Լոս Անջելեսի դարածքի կարևոր մարդկանց մոտ 75 հոգի եթե չսխալին պիտի հրավիրվի 175 հոգի, որ ներկա գտնվին, իրենք պամը չի վճարեն, այլ բարձրապես իրենց գադարելիքը մի քանի միլիոն դոլար գարժի հայկական քինիի հարաճտիմության համար։ Եղավ սեներ, գիտեմ նոյի դաբանեն էր, որ նոյը ելավ եւ խաղողը ստացավ, քինին տրավ, քինին խմեց, քինով ցավ եւ իրեն գարկացրեցին, անչանակ բաներ մի իսեք ամոթ հերադեսիլի մեջ։ Գարկացրեր բարը մաքուր հայերենով բարը, ուրեմն ես մաքուր հայերեն կխոսիմ։ Չէ սեներ, հայկական քինին նոյը դեր ուր որևն է, Մեսոպոտամիայի ադմեշտերները որ գար, ինքը դա չեր ծնած նոյը հայկական քինի կոյություն ուներ։ Ուրեմն այդ ծեր քրիստոնյա հավատքը, որ ցեզի էշիդեղ տրած է եւ չի թողնել, որ զարկանաք, ադոր մի հետևեք, այլ ճշմարտություն այցեք բնությունը, արենի քարանցավի մեջը բացահայտված ամենահին քինիի կորզարանը, նոյիկ բաբան տեր կոյություն չուներ եւ որ ադիգա գար։ Հիմա ինչ կսենք, չի հետևինք, նոյիկ բաբային պետք է հետևինք եւ չի հետևինք, որ բնությունը մեզի աբացուցում է, որ նոյից առաջ հայերը քինի ունեին։ Կամ հետո սիրելի զարգացած հայ ժողովուրդ, եթե նոյն է մեզի արչև փերողը, ուրեմն այդ հայկական քինին հայկական չէ, հետո նոյի դաբանը Հայաստանի վրա չիջավ, քանի որ այն ժամանակ հայեր չի գային, քանի որ նոյին երեք տղակներեն հապետին թորնիգը հայք նահապետն էր, որը ստեղծեց մեր երկիրը Հայաստան։ Իհարկե, ստանը բարսկական անվանագոչումով, քանի եթե հայերեն ըլլար, հիմա ներվիկ ինձ մեթարցյալ, բայց ճշմարտություն են, այցեք ճշմարտությունը վախկոտ մարդիկ եք դուք։ Հայ ավան բիդելլար, քանի ավանը ստանը սել է, բարսիկները կամ պահլավի լեզուի մեջ ստանը ավան իմաստը ունի, իսկ եթե հայերի ավանը պիտի գոչեինք, պիտի հայավան, որ արաբերենով շատ վատ իմաստ ունի, հայվանի հանրապետություն օրինակ, չես կնասեն։ Ուրեմն գնախնդրես ծածկել քու դքեդությունդ եւ օգտագործես պահլավին, որ օրինակի համար մենք չլայինք, եթե Հայաստան չլար, Պակիստան չերլար, Ուզբեկիստան չերլար, Աֆղանիստան չերլար։ Դեսակ, ազգադակը ավոր գադակ է, չէ։
քանի որ ստանը հայերեն է։ Գիտեք, անանք հիմարները կան, որ անանք կմտածեն, որ ստան բարը հայերեն է։ Ուստի հայերն էին, որ կացին աֆղանների ստանը ստեղծեցին, փաքերի ստանը Պակիստանը, ուզբեկների ստանը եղավ Ուզբեկիստան, եւ այսօր նրանք մեզ շատ առաջ դիմաց Պակիստանը նույնիսկ ատոմական ռումբ ունի, իսկ Աֆղանիստանը ամբողջ աշխարհը իրար խառնեց։ Թեգուզ իրենց այդ հետամնաց դեսքերով եւ այդ իսլամական մտածելակերպով։ Իսկ մենք առաջին քրիստոնյաներս ուրբաթ քիշերով հիմակ նստած, որ ասում եք Ստեփանը վատ բաներ է ասում հայ ժողովրդի համար, սեներ դքետ միելակ չասեմ։ Իսկ նրանք ովքեր որ հիմա ինձի բիդասեք, քանի չեք տեսած եւ չեք գիտեր ինձի, բայց մենք որ ստեղծեր ենք, կացեք քիրքերս կնեցեք տրամարնեմ, ցեզ մե աշխատին որ սիվդիս ծախսերը պիտի փակեմ։ Մեկ հատ քիրք արնեկն է $20 է, որում մեջը 150 հատ, եթե մենք չլայնք աշխարհը չերելար հասկացողություն գար, իսկ մյուս հասքիրքը $40 է, եւ եթե ատկի արնեք 800 հատ դվյալգա մեջը որ ամեն մարդու աչքին գնանք ասանք խոտել, գիտեմ ուրիշ բաներ գսիրեք խոտել, բայց աչքերնուն խոտեցեք այդ 800 դվյալները, եթե մենք չլայնք աշխարհը չերելար։ Բայց հարցը ասիգա է, այսօր ինչ են անում։ Հիսուսի մեջ հայտնվեցավ մեր դքիդությունը, օրհնեցի եւ բաբա եւ գիտեք գեղարականն կպատասխանի, օրհնեցի եւ բաբանեցի ձեր դքիդությունը, քանի որ դուք դքետ մնաք, մենք լավ փող կաշխատենք։ Իսկ եթե անոր գուզե բաղբաղակ ուդել, թող իմանա ըստ ավետարանի, ըստ Փարթամ 10:20-ի, ուր դեր գսե եթե բաղբաղակը սառնարանի մեջ չտնեք, անպայման հալելույա։ Իսկ հայաստանցիներ, որ հայերեն չեք գիտեր, եթե մարոժնին խալադենիկի մեջ չի զեդեղեք, զեդեղեք բարը ռուսերենով, օրմե մեկ ինձի թող զանգես է, զեդեղեք բարը ռուսերենով ինչպես է, անպայման հալելույա, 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 հալելույա։ Ուրեմն սեներ, ես արդեն սկսած եմ նոր քիրք հրադարագելու, ուրդեղ առաջարկներ են մեր ասկի դքիդությունեն, չէ, դքետ մնացեք, քանի որ առաջարկները որ գուկա, դքետները չեն գնար մնացել, բայց եթե կորզած են, ծեր զավակները եւ թորնիկները խելացի կթավնան։ Նրանք ովքեր միան թե զգացումներով կմոտենան եւ ոչ թե դրա անփանությամբ։ Եղավ սերներ։ Իսկ նայեցեք, ամսուն 14-ները սիվրս, որ ավելի մաքուր բիդը լա ներսը, մեկ մասմը, ավելի բիդը սկսիմ ուշատիր հետևիլ իմ առողջության և ջիվերու սա չէ այլևս դուք ինչ կմտածեք։ Եթե առաջ 100% ձեր մասին կմտածեի, նրանք ովքեր ծաղկում նստած են, քանի աչքոմիները շատ լավ գիտեմ, որ արդեն պետքություն չունի իրենց մասին մտածելու։ Իրենք փրկված են եւ ոչ թե Հիսուս Քրիստոսի կողմէ, այլ իրենց գիտելիքների պատճառով իրենք փրկված են։ 21-րդ դար։ Եկեք քաշապատ նախքան հիվանդանոց մտնալս նորեն ավետարանը բերեմ, ավետարանեն մեկ հատ ուրիշ սուտ մցեզի գարտամ եւ հետո բացատրեմ, որ նայեցեք, դուք ապրում եք մեջի եւ տեսնում եք, որ այդ քրվածը չի համապատասխաներ ձեր ապրածին հետը։ Իսկ այդ ցախ կոմինների այդ դքետները, որ զանգարում եք, հայոյում եք, սեներ չի աստում, այլ բարձրապես ծեր դքիդությունն եք ներկայացում։ Այդ հիմարը, որ երեք Վարդան Մամիկոնյանի մասին ինձ առաջարկ տվավ, որ զանգարեցի, նայեցեք ինչ փոքր մտածելակերպ ունի։ Ասում է, ես այդ վիդեոն YouTube-ի վրա գտնեմ եւ կբախարակեմ քեզի։ Արա ցավը տանեմ, արդեն YouTube-ի վրա դրած եմ ես, ինչպես պիտի բախարակես ինձի, որ ինձի հայոյեցիր, հայոյանքը ոչ մի իմաստ չունի, այլ բարձրապես ծեր դքիդության չափանիշը կներկայացնի։ Իսկ նրանք ով որ գուզեն Facebook կացեք, իմ Facebook-ի մեջը զեդեղած եմ այդ համարը, որ գտնակ զանգահարել եւ իրեն առաջարկել ծեր ջիվը ուդե։ Հասկացողին շատ բարի լույս, չի հասկացողին շարունակեցեք դիտել այս ծրագիրը, քանի օրին մեկը անինչ որ քիրքոր խավարիչը ցեզի մութի մեջ դրավ, այս ծրագիրը ցեզի բարի լույս պիտի դրամատրի։ Ինձ մե իրականչուրիտ, աբուշիտ, ուշիմիտ, հիմարիտ, դքեդիտ, խելացիիտ,
պարզապես մեկ ցանկություն։ Bari, Luys։ Հայ ազգը աշխարհին բազմաթիվ հանճարներ է պարգևել։ Կյանքի ամեն ոլորտում, պատմության ամեն փուլում հայնարարել ու ստեղծագործել է։ Մեր ստեղծարար գենի վառ ապացույցն են թե հայրենիքում ու թե աշխարհի ամենատարբեր երկրներում գալիք սերնդներին մշակութային հարուստ ժառանգություն կտակած հայրենիները։ Դրանցից մեկն էլ մեր այսօրվա նյութի հերոսն է։ Հովհաննես Այվազովսկի, աշխարհահռչակ հայազգի նկարիչ, ռուսական կայսրության պատվավոր ծովակալ, Ռուսաստանի կայսրական ակադեմիայի անդամ, պատվո լեգեոնի շքանշանի ասպետ։ Հովհաննես Այվազովսկին ծնվել է Թեոդոսիայում, Ղրիմում, Մոլդովայից գաղթած հայ առևտրական Գևորգ Այվազի ընտանիքում։ Նկարչական ու երաժշտական ձիրքերն ի հայտ են եկել դեռ մանկական տարիներից։ Մանուկ Հովհաննեսն անգամ սեփական ուժերով սովորել է ջութակ նվագել։ Թեոդոսիայի ճարտարապետ Յակով Կոխն առաջինն էր, ով ուշադրություն դարձրեց տղայի գեղարվեստական ձիրքերի վրա։ Հենց ինքն էլ վարպետության առաջին դասերն է տվել նրան։ Կոխն ամեն կերպ աջակցում էր պատանուն, հաճախակի ներք, մատիտ, թուղթ էր նվիրում։ Այվազովսկին ուսանել է Թեոդոսիայի հայկական ծխական դպրոցում, որից հետո Յակով Կոխի հորդորանքով Թեոդոսիայի քաղաքապետն աջակցեց տաղանդավոր պատանուն Սիմֆերոպոլի ռուսական գիմնազիա ընդունվելու հարցում։ Այվազովսկին ուսումը շարունակեց Սանկտ Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայում։ Պարգևների արժանանալով իր վաղ շրջանի բնանկարների ու ծովանկարների համար Այվազովսկին սկսեց նկարել Ղրիմի ծովափնյա քաղաքների պատկերների շարքը։ Շուտով գիմնազիան կատարելագործման նպատակով նկարչին գործուղեց Եվրոպա։ Այվազովսկին այցելեց Իտալիա, Իսպանիա, Ֆրանսիա, Անգլիա, Հոլանդիա, ուր մասնակցելով բազում ցուցահանդեսների համընդհանուր ճանաչման արժանացավ։ Նկարիչը որոշ ժամանակ աշխատել է հարավային Իտալիայում, մասնավորապես Սորենտոյում, որտեղ էլ մշակել է աշխատանքի իր յուրահատուկ ոճը, որի էությունը կայանում էր հետևյալում. բնության գրկում որոշ ժամանակ աշխատելուց հետո բնանկարն ամբողջացնում էր արվեստանոցում, մտովի վերարտադրելով տեսածը եւ լայն տեղ տալով իմպրովիզացիային։ Այդ կերպ ստեղծված քաոս նկարը գնվեց Գրիգորիուս 16-րդ պապի կողմից, ով նկարչին նաեւ ոսկե մեդալ շնորհեց։ Ոսկե մեդալով Այվազովսկուն պարգևատրեց նաեւ Փարիզի Գեղարվեստի ակադեմիան։ Քննադատները գովեստի խոսքեր էին շռայլում։ «1844 թվականին Հովհաննես Այվազովսկին վերադարձավ Ռուսաստան։ 1845-ին դարձավ գլխավոր ծովային շտաբի գեղանկարիչը։ 1847 թվականին Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայի պրոֆեսոր։ Այվազովսկին եղել է նաև եվրոպական մի շարք ակադեմիաների անդամ։ «1848 թվականին Այվազովսկին ամուսնանում է։ Նրա առաջին կինը Յուլիա Յակովի Գրևսը անգլուհի էր, ռուսական ծառայության մեջ գտնվող շտաբս բժշկի դուստր։
Յուլիան Այվազովսկուն 4 դուստր պարգևեց։ Սակայն ամուսնությունից 12 տարի անց Յուլիա Գրևսը լքեց Այվազովսկուն։ Երկրորդ կինը Աննա Սարգիսովա-Բուրնազյանն էր, ում նկարիչը տեսավ վերջինիս ամուսնու Թեոդոսիացի նշանավոր առևտրականի թաղման ժամանակ։ Երիտասարդ այրու գեղեցկությունը անմիջապես գրավեց նկարչին։ 1 տարի անց նրանք ամուսնացան։ Այվազովսկին մեծ հետաքրքրություն ու ջերմություն էր տածում իր պատմական հայրենիքի նկատմամբ։ Հայաստան այցելելու վաղեմի երազանքը իրականացավ 1868 թվականին։ Այցն ուղեկցվեց հայկական բնաշխարհի, Արարատի և Սևանա լճի չնաշխարհիկ պատկերների ստեղծմամբ։ Այվազովսկին նկարել է նաև Օսմանյան սուլթանի համար։ Նկարչի վրձնին պատկանող այդ կտավները ներկայումս թուրքական թանգարաններում են։ Դրանց համար սուլթանը շքանշաններ շնորհեց Այվազովսկուն։ Հետագայում 1890-ական թվականներին Թուրքիայում տեղի ունեցած կոտորածների լուրն առնելով Այվազովսկին թուրքական շքանշանները կապեց իր շան վզին, իսկ հետո տարավ և շպրտեց ծովը։ Հենց այս ժամանակահատվածում ծնվեցին հայերի ջարդը Տրապիզոնում 1895 թվին, նավերի բեռնումը, թուրքական նավերը Մարմարածովն են թափում հայերին կտավները։ Հովհաննես Այվազովսկին հայտնի էր նաև ժամանակի ռուս մտավորականության ու արվեստագետների շրջանում։ Նա մտերիմ էր Գլինկայի, Պուշկինի, Չեխովի հետ։ Վերջինիս խոսքերով Գլինկայի Ռուսլան և Լյուդմիլա օպերայի ստեղծման ընթացքում մեծ դեր են ունեցել նաև Այվազովսկու երաժշտական հակումները։ Հովհաննես Այվազովսկու ստեղծագործությանը բարձր գնահատական են տվել նրա շատ ու շատ ժամանակակիցներ։ Իսկ նկարիչ Կրամսկոյը գրել է. «Ով ինչ էլ ասի, Այվազովսկին բոլոր դեպքերում առաջին մեծության աստղ է և ոչ միայն մեզանում, այլև ընդհանրապես արվեստի պատմության մեջ»։ Կյանքի ընթացքում մեծ նկարիչը ստեղծել է շուրջ 6000 կտավ։ Աշխատել է արագ, տեսողական վիթխարի հիշողությամբ։ Նրա աշխատանքներն առանձնանում են իրականության զարմանալի, կենդանի և հուզական ընկալմամբ։ Պատկերի գունագծային կառուցման յուրօրինակ, անկրկնելի արտահայտիչ լեզվով։ Նրա արվեստում լույսը կյանքի, հույսի ու հավատի խորհրդանիշն է։ Այվազովսկին խորապես զգացել և վերարտադրել է ծովային տարերքի անընդգրկելի վեհությունը։ Այվազովսկին մահացել է 82 տարեկան հասակում, 1900 թվականի մայիսի 2-ին։ Մահից անմիջապես առաջ ավարտել է ծովածոց նկարը, իսկ հենց մահվան օրը սկսել է նկարել թուրքական նավի պայթեցումը կտավը։ Անավարտ աշխատանքն այդպես էլ մնացել է նկարակալի վրա, նկարչի արվեստանոցում, որը, ինչպես նաև նկարչի ողջ տունը վերածվել է թանգարանի։ Հովհաննես Այվազովսկին հողարկավորվել է Թեոդոսիայում հայկական Սուրբ Սարգիս եկեղեցու բակում։ Այվազովսկու նկարները պահվում են աշխարհի նշանավոր թանգարաններում։ Նրա գործերի խոշոր հավաքածուներից է Թեոդոսիայի Այվազովսկու պատկերասրահի ֆոնդը։ Հարուստ է նաև Հայաստանի պետական պատկերասրահի Այվազովսկու նկարների հավաքածուն։ Հովհաննես Այվազովսկու ամենահայտնի աշխատանքը 9-րդ ալիքը
ի թիվս Ուիլյամ Թերների և Կլոդ Մոնեի կտավների, ընդգրկվել է անհավանական գեղեցկության ծովային տեսարաններ պատկերող աշխարհի 10 լավագույն կտավների ցանկում։ Այվազովսկու գործերը աչուրդով վաճառվել են մինչև 2,125,000 ամերիկյան դոլարով։ Հովանես Այվազովսկին համարվում է բոլոր ժամանակների ամենահանճարեղ ծովանկարիչներից մեկը։ Տաղանդաշատ աշխարհասփյուր հայրենիների կյանքն ու գործունեությունը կշարունակենք ներկայացնել մեր հաջորդ թողարկումների ընթացքում։ Իսկ այս պահին այսքանը։ Առայժմ